Ալեքս, այսօր ժամը 7-ին էր, չէ՞, ներկայացումը։ Շատ լավ է։ Դե ես գնամ պապային ասեմ, որ փորձաքննության եմ, որ կարողանամ դուրս գամ։ Այսօր պիտի փայլենք բեմի վրա, իմ Ռոմեո։ Դավո, եթե տնանք ֆուտբոլը կռվում ենք, դու միանգամից մեկին պատկատ կանես, ես էլ կռիվը կսկսեմ։ Դե լավ, անջատի։ Ասում եմ անջատի։ Սիրելի հետևորդներ, սա իմ այսօրվա outfit-ն է, սպորտային համազգեստ և թիթիզ յուբկա։ Սա կարող եք հագնել, եթե այդ օրը ունեք երկու event՝ ֆուտբոլային հանդիպում և party օրինակ, կամ եթե գնալու եք ֆուտբոլիստի ծնունդի։ Արփի, ինչի՞ ես իմ շորը հագել։ Ստորից փչացրիք։ Արփի, հենց հիմա հանի մայքես։ Արփի, հանի յուբկես։ Չէ, չեմ հանելու։ Հանի, հանի ասում եմ, որ հանեմ կմրսեմ։ Վույ։ Արփի, ո՞վ ա ֆուտբոլի մայքեն յուբկայով հագնում։ Հենց էդ ա, որ ես առաջինն եմ։ Վերջապես էս արտահայտությունը ասեցի իրականում, ոչ թե կոմենտներում։ Արփի, հանի մայքես։ Արփի, հանի յուբկես։ Որ դուք իմ շորերը հագնում եք, ես մի բառ ասում եմ։ Հա! Չեմ հանելու։ Հանի ասում եմ։ Հա! Մի հատ լուր։ Ինչ ա ստեղ կատարվում։ Էս ինչ ես կոբլուկներ ես հագել, Արփի։ Ինքը իմ մայքեն ա հագել։ Մամա, յուբկես չես տեսնում։ Դրա ժամանակն ա, մի հատ նստեք։ Կոլոնա ա լինելու ու ահավոր կինո։